Անցյալ վերջին երեք զրույցները ես նվիրեցի խոկմանը, meditation, և նշեցի, որ ինձ համար շատ կարևոր է, ամեն մեկի համար կարևոր է, եթե փորձի մի քանի անգամ գոնե ազատվի անհանգստություններից, ծանր մտքերից, գրգռվածությունից, ավելորդ վերլուծություններից, որոնք ոչ մի օգտակար աշխատանք չեն տանում, այսինքն ներսին, ներքին կյանքում ոչ մի աշխատանք չի տարվում։ Եվ շատ կուզենայի, որ մարդիկ քար լռությամբ չլսեին, այլ ոչ թե զանգերի իմաստով, դրա կարիքը չունեմ, այլ իրենց ներսը սկսեն փորձել աշխատանք տանել, որովհետև այսօր էլ 4 ժամ կլինի, որ ես ծանոթացնում եմ, և բացարձակորեն անտարբեր լինել և չփորձել, չաշխատել, ներքին աշխատանք չտանել, ինքնամաքրման, ինքնակատարելագործման չգնալ, որևէ փոփոխություններ չկատարել դեպի լավը իհարկե, պարզապես կլինի ծուլություն և նույնիսկ հանցանք, որ մարդը չի ուզում իրեն փրկի, խաղաղություն ձեռք բերի և այդ խաղաղ մթնոլորտով հարաբերվի իր հարազատների հետ, ընտանիքի անդամների հետ, և թեկուս և հարևանների, և բոլորի, ում հետ որ պատահեց խանութներում, շուկաներում, փոստ գրասենյակներում, տարբեր տեղեր։ Երբ սովորում են կենտրոնանալ, կենտրոնացնել ուշադրությունը, վարժվում են, ուշադրությունը վարժվում են ուշադիր լինելուն, ուշադրությունը կենտրոնացնելուն, որևէ մի երևույթի, մի առարկայի վրա։ Պատկերացնում եք դպրոցներում ինչքան ընդունակ երեխաներ կան, որոնք սովոր չեն ուշադիր լինելու և կորցնում են շատ ժամանակ, գիտելիք ձեռք բերելու ժամանակը, հետո վերականգնելու այդ գիտելիքը, այդ ժամանակը չեն կարող վերականգնել, գիտելիքը վերականգնելու, ինչքան էներգիա, ինչքան ժամանակ է ծախսվում, միայն նրա համար, որ ոչ թե չեն կարող սովորել, այլ պարզապես ոչ մեկը այդ մասին չի խոսել, ոչ դպրոցում, ոչ տանը, որ ինչքան կարևոր է, որ սովորես ուշադրություն դարձնել, ուշադրությունը կենտրոնացնել։ Դասին, ինչ որ ասում են, խորհուրդ են տալիս, կամ մի գեղեցիկ զրույց են լսում և այլը, շատ կարևոր է։ Ուրեմն, երբ սովորում են կենտրոնանալ, ուշադրությունը վարժվում և ուժեղանում է, ավելի է հզորանում, ավելի է ակտիվանում և կարողանում ես հասկանալ շուրջդ ինչ է կատարվում։ Երբ սովորում են ուշադրություն կենտրոնացնել որևէ առարկայի կամ երևույթի վրա, դա ստիրակվում է միտքը։ Աստիճանաբար, որ միտքը կենտրոնացնում են, դա ստիրակվում է։ Իհարկե մի անգամից չի լինում, երբ նայում են երեսիտ և փորձում են համոզել, որ շատ ուշադիր լսում են, բայց տեսնում ես, որ մտքերը հանգիստ չեն և բոլորովին չհասկացավ ինչ ես խոսում։ Շատ վարժ կրկնում են, թե ինչի մասին ես խոսել, բայց ոչ մի բան չեն հասկանում, որովհետև ուշադրությունը կենտրոնացած չէր։ Ահա խոկման վարժությունները սրանք են, որ առաջին քայլը պետք է արվի, հետո նոր երկրորդը, երրորդը և այլը։ Երբ միտքդ է ուժեղանում, սկսում ես կառավարել զգացմունքներդ։ Եթե միտքը թույլ է, զգացմունքները պետք է կառավարեն միտքը։ Եվ այստեղից նորից հետ է գնում մարդը, թե գիտելիքի, թե կարգապահության, թե մտքերը ժողովելու, կենտրոնացնելու մի որևէ կարևոր խնդիրի վրա։ Ազգային խնդիր կլինի, համամարդկային կլինի, թե ընտանեկան կլինի, բարեկամային և այլն, աշխատանքային,
ուսումնական նշանակություն չունի, բայց պետք է վարժեցնել, որ միտքը կարողանա խնդիր լուծի։ Երբ մարդու մաքուր բարի միտքը հզորանում է, կամքն էլ է սկսում ուժեղանալ, որովհետև մարդը համոզվում է, որ ինքը բարի դրական ինչ-որ մի աշխատանքի է լծված կամ մի լուրջ խնդիր կա, որի հետևանքը միայն դրական է, ինքը կարողանում է դրանից ուժ ստանալ և իր բարի կամքը ավելացնել, կենտրոնացնել և հաղթահարել այդ խնդիրը, լուծել այդ խնդիրը։ Խոկումը հարց և պատասխանի պրոցես է, սկզբնական, ընթացք է։ Չի կարելի պասիվորեն խոկում կատարել սկզբնական շրջանում, պարզապես ոչ մի բան չմտածել։ Դա կլինի արդեն քնելու նման մի բան, որ քնելու ժամանակ առողջ գիտակցությունը, ոչ թե ենթագիտակցությունը, ոչ թե անցյալի հիշողական երևույթները, այլ առողջ գիտակցությունը մարում է և նա չի կարողանում աշխատանք տանել։ Ենթադրենք ինքնակառավարման, ինքնամաքրման, ինքնահսկման, միտքը կենտրոնացնելու և այլն, իր թերություններից ազատվելու, այս պրոցեսը ընթացքը չի կատարվում։ Դրա համար եմ ասում, բարձր գիտակցության առողջ մտքի միջոցով, աշխատանքով, հարց ու պատասխանի ընթացքով պետք է գնա ներդաշնակությունը, ներդաշնակություն հաստատվի։ Եվ այդ դեպքում իհարկե միտքը միշտ կառավարում է զգացմունքները։ Խոկում կատարողի կյանքը դառնում է խոկում և խոկման ընթացքը դառնում է իր կյանքը։ Ոչ թե ծրագրված, այլ ինքնստինքյան ստացվում է դա արդեն։ Այնքան է խորանում, այնքան է կատարելագործվում, որ ոչ մի ավելորդ բան չի մտածում, ոչ մի ավելորդ բան չի կատարում, չի ծրագրում և ինքնստինքյան իր քայլերը դառնում են խոկում։ Ճշտվում են հարաբերությունները բնության հետ, կենդանական աշխարի հետ, բուսական աշխարի հետ, տիեզերական երեք անփոփոխ օրենքների հետ, որ ոչ մեկը, ոչ զենքով, ոչ դրամով չի կարող փոխել։ Հարևանների հետ հարաբերություններն են ճշտվում, որովհետև ուրիշ հայացքով է նայում կյանքին, ուրիշ խնդիրներով է անցնում, ուրիշ բարձրության վրա է գտնվում արդեն, նոր մարդ է։ Ընկերներն են փոխվում, սրտի մագնիսը ձգում է արդեն նոր էներգիաներ, նոր տեսադաշտեր, նոր մակարդակներ, նոր ուժեր, ոչ թե մկանային ուժեր, այլ մտքի, հոգեկան էներգիայի, զգայական շերտի ուժեր։ Բարեկամներն են փոխվում, որովհետև տեսնում են, որ տարօրինակ է այս մարդը, իրենց նման չի աղմկում, իրենց նման չի խոսում, իրենց նման չի ծրագրում իր կյանքը, իրենց նման չի դաստիարակում իր երեխաներին։ Փոխվում են բարեկամները, արյունակից բարեկամներից որոշները հեռանում են, ոմանք և ավելի հոգեհարազատ բարեկամներ են հայտնվում մտքի պլանում, մտքի համագործակցությամբ, որոնց սնունդը միտքն է և հավատքի ուժը, սերը, հարգանքը։ Կապ է ստեղծվում չերևացող աշխարի հետ։ Նաև ամենակարևորը բարձրագույն եսի հետ, որ միշտ երկու եսը մեր մեջ կրվի մեջ են, ինքնահաստատման մեջ են։ Մի եսը կապված է տիեզերական էներգիաների հետ, աստվածային ուժերի հետ, մյուս եսը կապված է երկրային պլանի մտքերի, գաղափարների, ծրագրերի, չափումների հետ, ընդունված կարգ ու կանոնների հետ։
Ահա այս երկու եսերի մշտապես պայքարը պետք է խոկում կատարողը հասկանա և փորձի ներդաշնակացնել։ Ժողովուրդը երբեմն ասում է ոսկե միջինը ընտրել։ Այո, սակայն մեկի ոսկե միջինը դեպի բացասականն է գնում, իջնում, չափանիշը, մյուսինը դեպի վերև։ Ամեն մարդ ստացվում է, որ իր ոսկե միջինը ունի, բայց այդպես չպետք է մոտենան, պետք է մոտենան, որ հոգևոր ամբողջ կյանքը պետք է կարողանա արդարացվի երկրային ֆիզիկական կյանքի մեջ, ապրելու մեջ, երաչափի մեջ, գոյատևելու համար։ Եվ երկրային բոլոր չափանիշերը, օրենքները սկսած սնվելուց վերջացրած աշխատանքով, մտածելով, չափումներով, ծրագրերով և այլն, որ համապատասխանի երկնային օրենքներին, ոչ թե մի կողմը չափից ավել լինի, որ կամ հալածեն, կամ պարզապես մենակության մատնեն, անտարբերության և արհամարանքի։ Խոկումը կյանք դարձրած մարդը տնտեսում է ֆիզիկական ուժ, ավելորդ աշխատանքներ չի անում։ Ուժը ծախսում է այնտեղ, այն գործի մեջ, որը և իրեն է օգտակար և ուրիշներին։ Ոչ թե իրեն օգտակարն է ուրիշներին վնաս։ Ուրեմն խոկում կատարողը դա կարողանում է ներդաշնակ պահպանել, հետևանքը հաշվի առնելով դրդապատճառի հետ։ Ինչն է իրեն դրդել, որ այդ աշխատանքը կատարի, որ արդյոք արժի ծախսել ուժ դրա համար, թե չարժի։ Չափավորում է դրամի ծախսը, դրամի մասին մտածելը։ Միայն անհրաժեշտ ծախսեր առանց համեմատվելու կամ մրցելու, առանց համեմատվելու և մրցելու, անհրաժեշտ ծախսեր։ Խնայում է ժամանակը, ուրեմն խոսեցի ֆիզիկական ուժի, դրամի մասին, հիմա ժամանակի մասին, ավելորդ տեղը ոչ մի րոպե չի կորցնում։ Նույնիսկ անգործ լուր նստած ժամանակ նա կարողանում է դրական մտածել և այդ թրթրանքը փոխանցել կողքի նստած հիվանդ մեկին, որը չի էլ հասկանում, թե ինչպես եղավ, որ սկսեց իրեն լավ զգալ։ Սա անշահախնդիր ծառայություն է, դա գալիս է այն ժամանակ, երբ մարդը տնտեսում է իր ֆիզիկական ուժը, դրամը, իր ժամանակը, առողջությունը, ավելորդ տեղը, առողջությունը չի ծախսում։ Եթե մեկը չի լսում քեզ, մի խոսի։ Կարիք չունես տանջվելու, մարդը չի ուզում լսի քեզ։ Ասելիքը տասա երկրորդ, երրորդ անձի միջոցով, ասա մեկ ուրիշին պատմելու միջոցով, բայց իր հետ մի խոսի, որովհետև չի լսում քեզ։ Ուժերդ մի ծախսիր, առողջությունդ մի ծախսիր, որովհետև մտկերով քեզ հալածելու է, անիծելու է, բամբասելու է, հայհոյելու է, իմաստը չկա։ Հոգեկան էներգիայի խնայում, սովորում է խնայել հոգեկան էներգիան, որը սրտի էներգիան է, որովհետև հոգեկան էներգիան կապված է սրտի հետ։ Եթե ֆիզիկական ուժը կապված է օրգանների առողջության հետ, սնունդի հետ, ապրելաձևի հետ, ապա հոգեկան էներգիան կապված է սրտի էներգիայի հետ։ Ինչքան ունի այդ մարդը զուհաբերության զգացում, ներողամտության, սիրո, ինչքան է խորը, այդ չափով էլ նա ունի հոգեկան էներգիա։ Բարեկամներ, շարունակում եմ կետերով, թե ինչ աշխատանք է տանում և ինչ որակավորում է ստանում, երբ որ լրջորեն խոկում է կատարում մարդը։ Ուրեմն թվարկեցի մինչև հոգեկան էներգիան։ Սնունդը նաև ինչպես է տնտեսում
իր ուժերը, իր հնարավորությունները, որ ավելորդ ծախսեր չանի, ավելորդ ժամանակ չկործնի, ավելորդ սնունդ չընդունի, ալկոհոլի ազդեցության տակ, դրանում խոսք չկա, ընդհանրապես պետք է հրաժարվել խոկումը սկսելուց առաջ, նախ մաքրել մարմինը, հետո նոր խոկման մասին մտածել, եթե մարդը թմրադեղ է ընդունում, կամ ալկոհոլ, կամ ծխախոտ է ծխում, կամ մշտապես կենթանիներ է ուտում, նա չի կարող խոկում կատարել, որովհետև խոկումը կապված է մեր նրբագույն շերտերի հետ, մեր զգայական նրբության, մեր մտավոր նուրբ հաճախականություն, նրբազգաց, նրբանկատ լինելու շնորհիվ է, որ պետք է, այսինքն, երբ թատրոն կինո եք գնում կամ մի տեղ դուք տոմս եք գնում, որ իրավունք ունենաք մտնելու, ահա այս խոկման, նրբագույն աշխարհ մտնելու համար տոմսը ինքնամաքրման ճանապարհն է, ինքնակառավարման, ինքնահսկման, ինքնազսպման, 4 ստորին մարմինները մաքրելուց հետո նոր կարող է մարդը բարձրանալ, վերջապես մարմնից դուրս է գալիս։ Եվ մարմնի ամեն մի թույնը, որ կուտակված են մեր օրգանների մեջ, արյունատար անոթների մեջ, ավիշների անոթների մեջ, դրանք բոլորը ազդում են մեր նուրբ շերտերի վրա, այսինքն մտքի, զգացմունքի, մեր աուրայի վրա, և մենք չենք կարող այդ բերը մեր վրա վերցրած մարմնից դուրս գալ, նորից հերթ գալ։ Եթե գնանք, ցածր մակարդակի էներգիաները պետք է ձգենք, նմանը ձգում է նմանին օրենքով, և վերադառնանք մարմնի մեջ, հանգստանալու փոխարեն մենք կարող ենք ուղղակի թունավորվել։ Ուրեմն սնունդը ճշտվում է, և երբեք որևէ հացի փշրանք նույնիսկ չի թափում, որտեղ արժեքավորում է, արժեքավորում է հացը, ուտելիքը, աշխարհում շատ սովածներ կան, շատ երեխաներ կան, սովից են մեռնում, արժեքավորում է ինքն էլ չի գումարում այդ դաժանությունը, անտարբերությունը, այդ ցածր մակարդակի մտածելակերպը, որ ինչ է եղել, որ ես դրամ ունեմ, հացս գնել եմ, ավելացել է, թափել եմ։ Խելացի մարդիկ գոնե դուրս են գալիս թռչուններին են կերանտգրում կենթանիներին, գոնե, ոչ միշտ ասենք, բայց երբ որ ավելանում է։ Քնելը, չի կարելի չարաշահել, նստել անքուն և ինչ-որ բացարձակորեն ավելորդ մի հաղորդում լսել կամ հաղորդում, որը ոչ մեկին երջանկություն չի բերում, կարճ ձևակերպեմ այսպես, չեմ ուզում մանրանամ, որովհետև ամեն մարդ մի բան սիրում է։ Մեկը կյանքը նվիրում է սպորտին, մյուսը կյանքը նվիրում է քաղաքական բանբասանքներին, մյուսն էլ նվիրում է արվեստին, ամենքը մի բան ունեն, մյուսն էլ աստվածաշնչին, աստծու խոսքին, աստծու օրենքներին, չես կարող բոլորին համար նույն չափանիշը դնել կամ բոլորի համար նույն օրենքները կիրառել, ամեն մարդ իր օրենքն ունի, բայց ուղղությունը պետք է մնա նույնը։ Առաջի դասարանցին և 10-րդ դասարանցին նույն մակարդակը չունեն, բայց ուղղությունը, նպատակը նույնն է, չէ՞, որ դպրոցը ավարտեն, հետո ավելի բարձր ուսումնական հաստատություն ավարտեն, որ հետո իրենց գիտելիքներով ծառայեն ժողովրդին, ոչ միայն դրամ կուտակեն բարձր աշխատավարձով, այլ ժողովրդին էլ ծառայեն, որտեղ այդ ժողովուրդը ինքը այդ ժողովրդի մասնիկն է, կաթիլն է։ Ուրեմն խոկում կատարողը սկսում է զգալ, նրբազգաց, նրբանկատ լինել բոլոր երևույթների մեջ, իր ամբողջ կյանքում, ահա որն է առավելությունը, որ նա մաքրվում է և մտքերով, և զգացմունքներով, հոգով, մարմնով էլ է մաքրվում, ահա թե որն է առավելությունը։
Որովհետև ոչ մեկի առաջ հաշվետվություն չի տալիս, ինչ կերավ, ինչքան կերավ, ինքը իրեն հսկիչն է։ Ուրիշ մեկը կարիք չունի նրան ստիպելու, այսպես սնվի, այս ժամին քնի, ինքը գիտի, որ եթե ժամը 10-ից 12-ի արանքում, մինչև ժամը 2-ը, եթե ինքը քնած չեղավ, դա նշանակում է, պետք է վնասի ուղեղի բջիջները։ Պետք է հոգեկան էներգիան վնասվի։ Որտեվ այդ ժամանակ է, որ ուղեղի մեջ նյութ է արտադրվում, որ մտածելու կարողությունն է ավելացնում, որ մարդը հանգստանում է այդ պահին, հանգիստ ժամանակ է առաջանում այդ նյութը, եթե մարդը առույգ վիճակում է, արթուն վիճակում է, կարևոր չի ինչ գեղեցիկ գործով է զբաղված, այդ նյութը չի արտադրվում։ Սա ավելի շատ վերաբերվում է ուսանողներին, որոնք ժամը 1-ին 2-ին են քնում և առավոտյան գնում քննության։ Հոգնած, նրանք այդ գիտելիքը, որ ստանում են, շատ կարճ ժամանակից հետո մոռանում են, որովհետև առողջ վիճակում չեն ընդունել։ Սեռական էներգիայի ծախսը, որը նույնպես պարզ գրված է, որ դա պետք է օգտագործել միայն երեխա ունենալու համար։ Բայց տեսնում եք, որ օնանիզմով զբաղվողը ինչ կենտրոնացում ունի։ Խոկման պրոցեսի ընթացքի մեջ է, ինչ կենտրոնացում ունի։ Ինչ ֆիլմ է նայել, ինչ պորնոգրաֆիկ ֆիլմ է նայել, ինչ է լսել, շատ լուրջ կենտրոնացած է իր օրգանների վրա այդ հարցում։ Եթե այդ կենտրոնացման 100-երորդականը նվիրի կենտրոնանալու Աստծու խոսքը հասկանալու, կազատվի այդ չարիքից, որը ծախսեր կբերի և իր երեխան անպայման թույլ կլինի, որովհետև իրենից պետք է անցնի այդ հոգեկան պաշարված էներգիան, որ գեղձերի հետ է կապված, իր երեխային։ Ցավում եմ, որ շատ բժիշկներ հակառակն են բացատրում։ Եթե զրկեն իրենց, կխանգարվեն։ Ես այս մասին էլ եմ խոսել, այսօր էլ հիշեցման կարգով եմ ուզում հիշեցնել, որ որն է լավը, երեխայի ուժը օգտագործեն շինարարության մեջ, օրինակի համար ֆիզիկական ուժը ենթադրեն, թե թողնեն, որ երեխան ուժեղ լինի և օգտագործեն հարևանների երեխաներին ծեծելու համար, կամ փայտ ջարդելու համար, անիմաստ, փայտ կոտրելու համար, ոչ թե գնալ վարելու փայտ կոտրել և այլ և այլ, այլ ուղղակի անիմաստ փայտ կոտրել։ Գիտեմ, որ տգետ մարդիկ կասեն, դրանք նույն բանը չեն, տարբեր են։ Ես իհարկե գիտեմ, տարբեր են, բայց օրինակը բերեցի, որ սեռական էներգիան պետք է գործի դրվի ուրիշ դրական աշխատանքներ կատարելու մեջ, որ մարդը կենտրոնացում ունենա լավ գործի մեջ և պաշարի այդ էներգիան և ամուսնանալուց հետո հզոր էներգիա փոխանցի իր ժառանգին, իր երեխային։ Եվ կինն էլ բավարարված լինի այդ հզոր էներգիայով։ Հասկացողները անմիջապես հասկացան, իսկ ովքեր չեն ուզում հասկանան, ես չեմ կարող նրանց բացատրել հեռուստաալիքով։ Իրավունք էլ չունեմ։ Հիմա ցույց տամ ձեզ մի գիրք, Transcendental Meditation, TM, մեծ տարերով գրված է, բուկ գիրքը, և մեջը այսպես, ուրեմն գծագրերով, բացատրում է, թե տարբեր տեղեր գիտական փորձեր են կատարել, կենսաբանները, հոգեբանները, հոգեբուժները, համատեղ աշխատանք են տարել և ուսումնասիրել, թե ինչքան դրական ազդեցություն ունի խոկումը, այսինքն մտքերը դատարկելը,
օրվա մեջ մի քանի անգամ հանգստանալը մտքերով, ինչպես ֆիզիկական աշխատանքից մարմինն ենք հանգստացնում, ինչպես երաշտությունը, ամենալավ երաշտությունը լսելուց հետո փորձում ենք մեր լսողությունը հանգստացնել, ինչպես շատ կարդալուց հետո թեկուզ եւ շատ լավ բան ենք կարդում, աչքերը հանգստացնում։ Ուրեմն ուսանողների մեջ ստուգել են խոկում կատարողների խումբը, ինչ առաջադիմություն ունի, եւ չկատարողների։ Նախկինում հավասար պայմաններ են եղել, նույն դասարանից բաժանել են, եւ նկատել են, որ բոլորի մոտ անկախ նրանից վատ սովորող է թե լավ սովորող է, լավ թե վատ, բոլորը իրենց ունեցած զրոից բարձրացել են եւ գծագրերում տալիս է, թե ինչքան են ակտիվացել նրանց միտքը, մտածելու որակը, նրանց երևակայությունը։ Նույնը աղմկոտ արտադրամասի մեջ բանվորները, որ աշխատում են, նրանց աշխատունակությունը ինչքան է բարձրացել, երբ օրվա մեջ 3 անգամ 2 րոպեով ընդամենը ընդմիջում են տվել եւ փորձել են բացարձակորեն լռել։ Սրանք փորձեր են, դիտափորձեր են, ուսումնասիրություններ են։ Գիշերային հերթափոխում աշխատողները, որոնք միշտ անքուն են մնում, ցերեկն են քնում, եւ բնականաբար նրանց եթերային շերտը, էմոցիոնալ, զգայական, մտավոր, բոլորը թուլանում են, կենսական էներգիան պակասում է, իմուն սիստեմն էլ թուլանում է, համակարգը։ Նրանց մեջ էլ շատ զգալի տարբերություն է ցույց տվել, որովհետև ամեն ինչ ուսումնասիրվում է ոչ թե 1-2 օր, այլ ամիսներ, շատ մեծ փոփոխություն է եղել։ Հաջորդը, ֆիզիկական աշխատանք կատարողները կամ դիտաշխատողները։ Բարեկամներ, ճանապարհի մեջ գտնվող մարդը սովորում է ապրել։ Ուշադիր նայեք, որ մենք չենք ապրում, մենք խանգարում ենք, որ ապրենք, եւ վարժվում ենք խանգարելու մեջ, բայց իրար չենք օգնում, որ ապրենք։ Օգնությունը պատկերացնում ենք, որ դրամ ենք տալիս եւ օգնում ենք, որ ապրի մարդը։ Իսկ ես օգնությունը միայն դրա մեջ չեմ տեսնում, օգնությունը տեսնում եմ, որ ճիշտ ճանապարհի մեջ խորուրդ տանք եւ օրինակ տանք, որ ապրեն մեզնից հետո եկողները։ Այդ դա կլինի սովորեցնել եւ օրինակ ցույց տալով սովորեցնել, ոչ թե ստիպելով, պարտադրելով, նեղանալով, խռովելով եւ այլը։ Պատկերացրեք, որ բուժակը, բուժողը, ձերքերով բուժողը, էներգիայով բուժողը, մտքի էներգիայով բուժողը, սրտի էներգիայով բուժողը ինչքան պետք է տնտեսի, ավելորդ ծախսեր չանի այդ էներգիայի, որ կարողանա մի հիվանդի օգնի։ Ուրեմն խոկման մեջ գտնվող մարդը, որը սովորել է լռել, լռության մեջ աշխատանք տանել, իր թերություններով զբաղվել, ոչ թե ուրիշների, նա կուտակում է էներգիա, դրական էներգիա է կուտակում, բացասական էներգիա չի կուտակում։ Ես չեմ խոսում այն մարդկանց մասին, որոնք հուսահատ են եւ թույլ են, կյանքում ոչ մի խնդիր չեն կարողանում լուծեն, աշխարից խռոված, բերանները փակ նստած, ինքնաթունավորմամբ են զբաղված, այդ լռության մասին չեմ խոսում։ Խոսում եմ այն լռության մասին, որի մեջ անտարբերություն չկա, կամ միայն դրական տրամադրվածություն, օգնելու։ Կերակրող մայրը ինչպես է կենտրոնանում, նա խոկման մեջ է, ճիշտ է, երբեմն քթի տակ մրմրում է ինչ-որ մի երաշտություն և ուշադիր հետևում է երեխան, կշտացավ, հագեցավ, թե ոչ, խոկում է, կենտրոնացում է, ուշադրությունը կենտրոնացրել է երեխային կերակրելուն։ Նաև մեծահասակները, որ ֆիզիկական թուլություն ունեն, անհրաժեշտ է, որ խոկման մեջ լինեն և հանգստություն կգտնեն։
Իսկ եթե գնան հավաքվեն մի 10 հոգով աղմկելով խոսեն, հետո էլ վերջում վեճ դառնա, թղթախաղ խաղան, նարդի խաղան եւ գնան տուն, որովե մեկը իրենց փոխարեն չի կարող հոգում կատարել, որովե մեկը իրենց փոխարեն իրենց մտքերը չի կարող հանգստացնել եւ անպայման այդպես հիվանդ պետք է ավարտեն իրենց կյանքը։ Անհանգիստ, դժգոհ, խռով, գրասենյակային աշխատողները պետք է կարողանան արևից էներգիա ստանան, երբեմն, երբ որ, որտեղ առավոտից իրիկու գրասենյակի մեջ են, մեքենան են նստում, տնից դուրս են գալի, գնում են իջնում, մտնում գրասենյակ, մանավանդ ձմեռվա ժամանակ, ուշ աշնան, նորից մտնում են մեքենայի մեջ, երբ որ մութ է, եւ գալիս են տուն, արև չեն տեսնում։ Գոնե կիրակի օրերը, շաբաթ օրերը առավոտյան պետք է մի քանի րոպե տրամադրել, ուշադրություն դարձնել, որ արևը դուրս եկավ, թե դուրս չեկավ։ Ուշադրություն դարձնել արևին։ Հենց որ մտքով կապնվում եք, էներգա փոխանակություն է ստացվում, ձեզ լավ է կզգում։ Մարդը, որը նկատում է արևը, աստղերը, ծաղիկները, կենդանիներին, մարդկանց բարի գործերը, ով նկատում է, նա ապրել կսովորի, նա կլինի բարի, նա զոհաբերություն կունենա այդ բարության համար, այդ լավի համար, հենց այնպես չի զոհաբերի, որ իրեն ծապ տան, որ ինչ բարի մարդ է զոհաբերեց, բայց ինչի համար զոհաբերեց, որ գնա ուտի խմի, մեկ գիշերվա ժամանցի համար, թե մարդկանց գիտակցությունը բարձրացնելու, ընդարձակելու համար, խորհուրդ տալու մարդկանց, ինչի համար զոհաբերեց։ Պատկերացրեք մեքենա վարողը, եթե խոկման մեջ չմտնի ու կենտրոնանա մեքենան վարելու համար, մտքերը անընդհատ կվազեն տարբեր խնդիրների եւ անպայման վթար կունենա։ Դա ինչից է։ Խոկում միայն չի նշանակում աչքերը փակել, վերանալ։ Խոկման աստիճանները կան, թե որտեղ, ինչ ձևով ես, ինչ վարժությունով ես խոկումդ կատարում։ Միայն ուշադրությունդ կենտրոնացնելով, թե ուղղակի միտքդ կենտրոնացնելով, թե ընդհանրապես մտքերը դատարկելով, գեղեցիկ երաշտության վրա ենք կենտրոնացած, թե տեսարանի, թե ինչ-որ մի խնդիրի վրա, ուրեմն ամեն վարկյան մենք պետք է օգտագործենք այդ մտքի կենտրոնացումը։ Ես ակնարկով ձեզ բացատրեցի, որ առողջ մարմնից դուրս գալ կա եւ հիվանդ վատ ձևով, բացասական էներգիայով։ Մի քիչ առաջ սնունդի համար ասացի, որ 4 մարմինները պետք է մաքրենք, նոր իրավունք ունենանք խոկում անելու։ Բայց նրանք, ովքեր ալկոհոլի եւ թմրադեղի միջոցով են կարողանում դուրս գալ երաչափ իրականությունից, ժամանակավոր իրականությունից, նրանք անպայման թունավորված եւ ինչ որ մի հոգու իրենց նման հոգու, որը արդեն ֆիզիկական մարմնի մեջ չկա, բռնում են եւ նրանց միջոցով սկսում կերակրվել, սնվել, այսինքն թույներով, ալկոհոլով կամ նրանց միջոցով սեռական բռնություն կատարել։ Որովհետև այդ էներգիան մեջը կա, ինքը բարձանում է վերև, այնտեղ իրեն բռնում են ու նրանից հետո իրամիջոցով օգտագործում են դա։ Տեսնում են, որ մարդը երբեք նման անշնորհքություն չի արել, բարեկիրթ մարդ է, բայց որովհետև իր ներսը այդ մագնիսը դրված է, հանկարծ ինչ-որ պահի ազդեցության տակ մի երկու բաժակ խմեց կամ ինչ-որ մթնոլորտի մեջ ընկավ եւ կատարում է այդ քայլը։ Քանի անգամ այս մասին խոսել եմ, այսօր էլ խոգման առիթով եմ ասում, որ պետք է ուշադիր լինենք, չարհամարենք մտքերի կենտրոնացումը։ Այստեղ շատ կարճ մի հոդված կարդամ, մեդիտացիա,
չհավատացողների համար։ Իսկ ինչպես վարվեն չհավատացողները, ովքեր նույնպես առողջության հետ կապված խնդիրներ են ունենում, քանզի աղոթքն առողջարար ներգործություն է ունենում միայն այն դեպքում, երբ այն անկեղծ է և հիմնված խոր հավատքի վրա։ Նման դեպքում պետք է դիմել մեդիտացիայի օգնության։ Մինչև այժմ գիտությանը հայտնի էր մեր գիտակցության 4 վիճակ՝ արտնություն, տրանսի վիճակ կամ փոփոխված գիտակցություն, դանդաղ և արագ քուն։ Վերոհիշյալ փորձերից հետո հոգեֆիզիոլոգները եկան այն եզրակացության, որ գոյություն ունի նաև 5-րդ վիճակ՝ դա պարզ գիտակցության դեպքում իրականությունից վերացումն է։ Ակնհայտ է, նման ոչ աշխատանքային ռեժիմով ուղեղը ստանում է հանգստանալու հնարավորություն։ Այն դադարում է մշակել դրսից ստացված տեղեկության հոսքը, ինչպես նաև մտքերի մշտական ջրաղացը նրանում կանգ է առնում։ Այլ խոսքերով, ինչպես աղոթքի ժամանակ, մեդիտացիայի ժամանակ նույնպես մարդու գիտակցությունն ազատվում է բացասական տեղեկատվությունից, որը շարունակ նրա մեջ ներարկում է առօրյա կյանքը, ու քանի որ վերանում է դրա մշտական անհրաժեշտությունը, դրանով զբաղվող մեր ուղեղի հատվածները մնում են առանց գործի և անջատվում էներգա մատակարարումից։ Արդյունքում ուղեղն ստանում է պահեստային հզորություններ, որոնք այն օգտագործվում է երջանկության կենտրոնի ուժեղացված էներգետիկ սնուցման և էնդոֆին հորմոնների արտադրության համար։ Իր հերթին այդ հորմոնները ոչ միայն նորմայի են բերում մեր հոգեկանը, այլև ակտիվացնում են մարդու օրգանիզմում բոլոր կենսական պրոցեսները։ Հարգելի հեռուստատեսողներ, սա էլ թերթի ինչ-որ մի հատված էր, վերնագիրը՝ աղոթքը լավագույն դեղամիջոցը։ Ուրեմն այստեղ կա երեկոյան աղոթքի օգուտի մասին, փնտրեք և կգտնեք և մեդիտացիա հավատացողների համար։ Երևի կես րոպե ժամանակ ունեմ, ես սա էլ վերջացնեմ այս։ Ուրեմն լուսավոր 21-րդ դարում բժիշկները ժխտում էին մարդու հոգեկանի ու առողջության վրա աղոթքի ներգործության հնարավորությունը։ Սակայն վերջին գիտափորձերի արդյունքները վկայում են, որ բժիշկների կարծիքը սխալ էր։ Ամերիկյան Դարեմ քաղաքի դքսության ինստիտուտի սրտաբանական բաժանմունքում անցկացված հետազոտությունները հակառակն են վկայում։ Այսինքն, ինչքան կլինիկական մահից հետո ուսումնասիրված երևույթներ կային, որ ապացուցում են, որ մարդը միայն ոսկոր և մարմին չի, միայն ջիլ չի։ Մենք ունենք հոգի, մտքի, շերտ, զգայական շերտ և այլն։ Հարգելի հեռուստատեսողներ, իմ ժամը այսօր էլ ավարտվեց, ձեզ խաղաղություն եմ ցանկանում և խնդրում եմ փորձեք մեդիտացիա կատարել, մտքերը դատարկել, խաղաղություն կգտնեք, կբուժեք ձեր հիվանդությունները։ Բարի գիշեր, մինչև միշտ չորեքշաբթի։